Ռուսական մարշն այսօր անցել է Մոսկվայի երկու շրջաններում և մի շարք ռուսական քաղաքներում։ Ամենամարդաշատը Մոսկվայի Լյուբլինո շրջանում էր, որտեղ պետք է անցներ և քայլերքը, և միտինգը, և համերգը, ընդ որում արտոնված։ Ռուսական նացիոնալիստների տվյալներով հավաքվել էր Լյուբլինոյում 16-ից 20 000 մարդ։ Ոստիկաններն ասում են, որ մասնակցել է ընդամենը 8 000 մարդ։ Երիտասարդները մեծամասամբ ֆուտբոլային ֆանատները վանկարկում են արդեն սովորական դարձած ազգայնական լոզունգները, սակայն լուրջ միջադեպեր չեն արձանագրվել, թեև կան ձերբակալվածներ, մի քանի տասնյակ երիտասարդների են ձերբակալել ոստիկանները։ Պետք է ավելել, որ Մոսկվայում բնակվող միգրանտներն այս ռուսական մարշ կոչվող միջոցառման հետ կապված որոշ մտավախություններ ունեն արդեն ավանդույթի համաձայն, ոչ սլավոնական արտաքինով երիտասարդներն աշխատում են այսօրը տանից դուրս չգալ, այդ թվում նաև հայերը։ Իսկ օրինակ Լյուբլինո շրջանի ուզբեկական ռեստորանի աշխատակիցները հանել են իրենց ռեստորանի անվանումն ու բոլոր պաստառներ և ընդհանրապես խանութներն ու սրճարանները Լյուբլինոյի շրջանում այսօր մեծամասամբ չէին աշխատում։ Միջոցառումներից հեռու մնալու կոչով հայտարարություն էր արել նաև Ռուսաստանում Միացյալ Նահանգների դեսպանությունը։ Հիմնական ինտրիգներից էր այսօրվա հետ կապված կմասնակցի արդյոք քայլերքին ընդդիմության լիդեր Ալեքսեյ Նավալնին։ Նավալնին իր բլոգում գրել էր, որ չի մասնակցելու, սակայն իր աջակիցներին կոչ էր արել գնալ այս միջոցառմանը, ինչը հարուցել էր ռուսաստանցի լիբերալների դժգոհությունը։ Հայտնի գրող և ընդդիմադիր շարժման ակտիվ մասնակից Բորիս Ակունինն իր բլոգում նույնիսկ գրել էր, որ Նավալնին այսօր դադարում է ընդդիմության միասնական թեկնածու լինել, քանի որ բազմազգ Ռուսաստանում ազգայնական հայացքներով լիդերն անելիք չունի։ Գոնե իմ կարծիքով, նշել էր Բորիս Ակունինը։ Վերջում ավելեմ, որ այս միջոցառումները նվիրված են նոյեմբերի 4-ին Ռուսաստանում տոնող ազգային միասնության օրվան, և ինքն այս տոնն արդեն վատ համբավ է ձեռք բերել թե Ռուսաստանում, թե Ռուսաստանից դուրս։ Ավելին, հարցումների համաձայն, ռուսաստանցիների շուրջ 60%-ը նոյեմբերի 4-ը տոն չեն համարում և որևէ ձևով այս տոնը չեն նշում։